Մեկից երկու-երեք անգամ կրակում են տարբեր ժամերի, ամսի 20-ից մինչև հիմա։ Այսինքն գյուղն են թիրախավորում, թե սահմանին պարզապես կրակոցներ են Միգուցե օդային են կրակում, փաստը այն ա, որ ամեն տեղից կրակոցներ լինում ա ու շատ ահավոր ա։ Ձայնը լսվում է։ Ձայնը լսվում ա մեր տան մեջ, թե ոնց որ գրադն ընկնի մեր տուն։ Մի անգամ պլիմոտի կրակոցները ոնց ա լինում, այդ ձևի կրակում են, մի 5 րոպեից նորից շարունակ մի 4-ից 5 անգամ այդ ձևի իրուր հետևից կրակում են տարբեր տեղերից, դադարում ա, անգամ գիշերվա ժամը 3-ին են կրակել, ժամը 5-ին են կրակել։ Անմիջապես ասում ա կրակում են խաչի վրա, թե այդ խաչը որտեղ է, այն կողմերի վրա է, ինչ ա, օդային են կրակում իրանք։ Մենք տեսնում ենք կարմիր լույսերը օդային, էսենց է։